այս եվրոպական ընկերությունների մասով Փաշինյանը հայտարարել էր, որ դեռ որևէ հստակություն չկա եւ պետք է հստակեցնենք։ Հիմա չգիտեմ, եթե կառավարությունը հստակեցրել է, թող ասեն, թե ինչ են հստակեցրել, ովքեր կարող են մասնակցել։ Եվ ընդհանրապես, երբ խոսքը գնում է այդ ճանապարհի միջանցքի մասին, կարծեմ ինքը պարամետրը բառն էր օգտագործել, այսինքն ով է կառուցելու, ով է շահագործելու, ով է օգտվելու, թե ընդամենը ով է կառուցելու։ Դա առաջին։ Երկրորդը, մեծ շուկա, փոքր շուկա։ Եւ մեծ շուկա եւ փոքր շուկայի հարաբերություններին պետք է պատրաստ լինել։ Այսօր կառավարությունը որևէ բան չի անում, որպեսզի Հայաստանի տնտեսությունը պաշտպանի թուրքական էքսպանսիայից։ Առաջի հարվածը գալու է գյուղատնտեսության վրա, երկրորդ հարվածը գալու է տեքստիլի վրա, այսինքն տնտեսության բնագավառներ, որոնք էապես, կամ ոչ թե էապես, մեծապես սոցիալական նշանակություն ունեն։ Եւ երրորդը, ես կարող եմ ձեզ ներկայացնել էկոնոմիկայի նախարարությանը իմ ուղարկած հարցումը եւ իմ պատասխանը, թե ինչ ազդեցություն է ունեցել Հայաստանի տնտեսության վրա 2021 թվականին թուրքական ապրանքների վրա ամբողջական էմբարգոն։ Կարդում ես եւ ուզում ես անընդհատ կարդաս։ Մարդիկ հիմնավորել են, թե տնտեսությունը ինչքանով է դրանից դրական ազդակ ստացել։ Տեղական արտադրության զարգացում, ներմուծման փոխարինում, թուրքական, այո, այո, ուղիղ, այո, այո, մի տարով որ փակեցին 2021 թվականին։ Դե ներողություն, սեփական արտադրության ավելացում, ներմուծման փոխարինում տեղականի հաշվին եւ նաեւ ասկն իտալական ապրանքներ, ընդհուպ բելառուսական եւ այլն, իրանական։ Այնպես որ ես կարծեմ, որ կառավարությունը կամ էկոնոմիկայի նախարարությունը ճիշտ կլինի, որ հաշվարկ ներկայացնի։ Ես ինքս 13 թե 14, 13 թե 14 թվականին եղել եմ փորձագիտական խմբի անդամ եւ մենք հաշվարկել էինք, օրինակ, երբ Հայաստանը պատրաստում էր Եվրամիության հետ խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու համաձայնագիր կնքել, դա Հայաստանի վրա ինչ ազդեցություն կունենա։ Նման հաշվարկ այսօր կառավարությունը չի ներկայացնում, որովհետեւ իրանք էլ են հասկանում, թե դա ինչով է հղի։ Պապոյանը ասում էր, որ այսպես թե այնպես այդ ընկերությունները կան թուրքական այստեղ, հատկապես տեքստիլ ոլորտում, եւ ապրանքներ բերվում են, այստեղ բրենդներ կան, այսինքն որևէ խնդիր չի լինելու։ Այսինքն դա նույնն է, ոնց որ ասես, դե միևնույնն է, թմրամոլությունը կա, այն օրինականացնենք, պրծենք, էլի։ Թեթևից սկսած մինչև ամենածանրը օգտագործումը։ Խաղաղություն կլինի, այդպես ասում է, հարևանները որ ներդրում անեն, խաղաղություն կլինի, դեմ եք։ Դա ուրեմն տնտեսական որևէ հիմնավորում չունի, կա ամենապարզ օրինակը, որ ասում է, եթե պատերազմ սկսելու որոշում կհասնեին տնտեսագետները, ապա երկու համաշխարհային պատերազմները երբեք չէին սկսի։ Իսկ խաղաղությանը դեմ չենք եւ հենց այդ պատճառով դեմ ենք Նիկոլ Փաշինյանին, որովհետեւ ինքը բերում է ոչ թե խաղաղություն, այլ բերել է պատերազմ եւ բերում է տառապանքներ եւ արտաքին ռիսկերի մեծացում։ Գիտեք, մի բան էլ ասեմ, էլ օրինակ հարցը որ տվեց, հազար ներողություն եմ խնդրում։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը ինչ հոգեբանական տրյուկ է անում, ասում է, ինձ ընտրել է ժողովուրդը, ուրեմն եթե դեմ ես ինձ, դեմ ես ժողովրդին։ Չէ, ժողովրդին դեմ չենք, որովհետև դու ընտրվել ես լրիվ ուրիշ խոստումներով։ Եվ երկրորդը, քեզ ընտրել է ժողովրդին, այո, եւ քեզ ընտրել է ժողովրդի 27-28%-ը։ Դեմ ես ինձ, ուրեմն դեմ ես խաղաղությանը։ Չէ, դեմ ենք քեզ, դեմ չենք խաղաղությանը։ Այն ծրագրում առաջնային տեղ էր գրավում հենց խաղաղության մասին, ինչը ես հիմա կատարել եմ։ Այդ դեպքում իր ծրագիրը պետք է աներ ընդամենը մի նախադասություն։ Այդ դեպքում իր ծրագրի մեջ կային էական հակասություններ, եւ երկրորդ այն ժամանակ ինքը կան խաղաղությունը տեսնում էր Շուշի եւ Հադրութի դեօկուպացիայի, Արցախի հակամարտության կարգավորումը, անջատում հանուն փրկության բանաձևի մեջ իրականացնելու մեջ։ Հիմա փոխվել է այդ ամեն ինչը, դա մեկ։ Երկրորդը, ինչ խաղաղության մասին ենք մենք խոսում, եթե երկրի տարածքի մի էական հատված օկուպացված է թշնամու կողմից, երբ թշնամին լկտիաբար ուրեմն խառնվում է քո ներքին գործերի մեջ։ Օրինակ, սահմանադրության փոփոխության պահանջը, դա միջամտություն է քո ներքին գործերին։ Տեսեք, նույն այդ փաստաթուղթը, որը նախաստորագրվեց։ Հիշում եք, չէ՞, որ նախաստորագրումից օրեր առաջ, լավ, դա նախորդող շաբաթներ Ադրբեջանը մշտապես գնդակոծում էր Հայաստանի Հանրապետության հարավը, Սյունիքը, մասնավորապես նախկին Գորիսի շրջանը։ Դա պարտադրված խաղաղությունը, չակերտավոր, պարտադրված թուղթը։ Ինչի նշանակում ես բերել եմ խաղաղություն։ Ինչ ուզել ա, զիջել ես։ Հիմա որ չզիջես, էլ եք շարունակենք գնդակոծել։ 2 ամիս արդեն անցած ավելի է, բայց այսպես ինչ-որ պաշտոն տեղեկատվություն կա Միացյալ Նահանգներից գալիս են, ուսումնասիրում են եւ այլն Թրամփի ուղին, բայց Պապյանն էլ քիչ առաջ ըստ էության ասաց, որ դեռ որևէ շոշափելի բան չկա։ Երբ Նոբելյան մրցանակ չստացավ Թրամփը իր խաղաղարար քայլերի համար, հնարավոր է նրա հետաքրքրությունը, եւ շատ փորձագետներ են ասում, որ նրա հետաքրքրությունը այս տարածաշրջանում մարելու է, որտեղ իր ամենագլխավոր խնդիրը հիմա Չինաստանը եւ այս վերջին որոշումը 100%-ով այսպես ավելացնել է։ Որը ցնցեց ֆինանսական շուկանը։ Այո, հնարավոր է, որ այս Նոբելյան մրցանակից էլ որ չստացավ, ամբողջությամբ այս ծրագրի վրա քար գցվի, թե դա գլոբալ առումով ոչինչ չի փոխի։ Նախ առաջինը, որ խոսում են TTIP-ի կամ Թրամփի ուղու մասին, այդ մենակ այդ 42 կիլոմետրին է վերաբերում։ Մեզ պետք է հետաքրքրի ոչ թե այդ 42 կիլոմետրը, այլ մասնավորապես Երասխ-Սադարակ հատվածը։ Երասխ-Սադարակ հատված երկաթգիծ այսօր չկա։ Հասկանում եք, վերցրեք քարտեզը։ Ասում էր, Ռոբերտ Քոչարյանը ինչ գիտի, որ չկա, ասում է, ինչ։ Իսկ այսքան այդ սար, այդ Երասխից մինչև սահման, հա, սահման երբ կլինի, եթե դա լիներ, դա պետք է լիներ այդ թղթի մեջ։ Ես Նիկոլ Փաշինյանին պաշտոնական հարցում եմ ուղարկել, ինչ փուլում է գտնվում իր հունվարի 8-ին հնչեցած առաջարկը, չգիտեմ երբ են ներկայացրել, թե մենք կոնկրետ ծրագիր ենք ներկայացրել, ուրեմն Երասխ, Սադարակ, հետո Ներքև, Նախիջևան, Օրդուբադ, Մեղրի եւ Հորադիզ այդ ճանապարհի կառուցումը։ Հույս ունեմ պատասխան կստանամ։ Այսինքն, եթե դա չկա, ինչի մասին ենք խոսում։ Դա մեզ ինչ է տալու, թեկուզ աշխարհի ամենալավ ճանապարհը անցնի Հայաստանի տարածքով, եթե դա չկա, կլինի, կխոսենք։ Մյուս այս իշխանությունները խոսում էին ամբողջական ապաշրջափակման մասին։ Ամբողջական ապաշրջափակումը ներառում է նաև Իջևան-Ղազախ ճանապարհը, որովհետև օրինակ Թբիլիսի ճանապարհը Ղազախով շատ ավելի կարճ է եւ դեպի հյուսիս ճանապարհը շատ ավելի կարճ է։ Քանի դա չկա, մենք ունենք մի բան՝ Ադրբեջանի կողմից պարտադրանք։ Պարտադրված է եղել։ Կառավարությունը 22 թվականին առաջարկել էր 3 սահմանային անցման կետ բացել. Սոթքում, Քարաունջում եւ Երասխում։ Ուր այդ կառավարությունը չշրջանառեցնել այդ որոշումը, որովհետեւ ամբողջը ինչ էս կառավարությունն անում է ադրբեջանական պարտադրանքի արդյունքում։ Ձեր հարցինի պատասխան դժվարանում եմ ասել, վստահեցնում եմ, որ այսօր Միացյալ Նահանգները շատ ավելի կարևոր առաջնահերթություններ ունի, առաջնահերթություններ ունի, մասնավորապես Չինաստանը եւ Պարոն Խաչատրյան, Նիկոլ Փաշինյանը պարբերաբար իր Եթե ասեք էլի, կներեք, էլի։ Ռոբերտ Քոչարյանը դեմ չի, որ այդ ճանապարհը լինի, Սյունիքով, Ամերիկայի Միացյալ Նահանգները վերահսկի, ավելի Հայաստանի Հանրապետությունը, բայց ավելի երկար լինի։ Հայաստանի Հանրապետությունը միշտ հանդես է եկել բոլոր ճանապարհների ապաշրջափակման օգտին։ Դա իր մեջ ներառում է նաև այդ հատվածը։ Եվ բնականաբար, եթե երկար լինի, այդքան մեր տնտեսական ազդեցությունը, ներքին սպառման ազդեցությունը ավելի մեծ կարող կլինի։ Ակնհայտ է, բայց ես էլի եմ Կապիտուլյացիա, պարոն Խաչատրյան, դա որակվեց, երբ որ այդ պայմանավորվածությունը ձեռք բերվեց ընդդիմության կողմից, որ սա նշանակում էր մեր տարածքը տալ, միջանցք տալ։ Հիմա դուրս է գալիս Ռոբերտ Քոչարյանն ասում է, լավ է, Ոչ, խոսքը ուրիշ բան է, խոսքը ուրիշ բան է։ Քո վերահսկողությունը։ Տեսեք, որ ասում է դե 1 կիլոմետր բանա կանենք, այնտեղ հստակ գրած է։ Հայաստանը տրամադրում է անխոչընդոտ անցում։ Որն է այդ անխոչընդոտ անցումը, վստահաբար դուք տեսել եք հարց ու պատասխանը կառավարության հետ, պատասխան չտրվեց։ Ավելին ասվեց, բերվեց օրինակ, որը սխալ է։ Այսօր որ գնանք Դուբայ, մեզ կհանդիպի որպես կանոն բարեհամբույր սահմանապահը, ոչ թե ռոբոտ, որ ինքն ասում է դե մարդկանց հետ չի լինելու շփում։ Անխոչընդոտ անցում ԵԱՏՄ անդամ երկրների միջև, օրը բացվում է Լարսում խնդիր ունենք, օրը փակվում է Լարսում խնդիր ունենք։ Այսինքն այդ հարցին չպատասխանեց, փորձեց կեղծ տեղեկություններով դա կոծկի։ Մյուսը, ո՞րն է Հայաստանի փոխադարձ առավելությունը։ Ո՞րն է։ Հայաստանը կստանար փոխադարձ առավելություն, այբ, եթե բացվեր Սադարակ Երասխ հատվածը, սրանով մենք Սյունիքի մարզը կկապեինք Արարատի մարզի հետ։ Դա չունենք։ Բեն, եթե բացվեր Գյումրի Կարս երկաթուղին, դա մենք չունենք։ Ավելին ասեմ, թուրքական պետությունների կազմակերպությունը վերջերս, երբ Գաբալայում իրենց ուրեմն համաժողովի ժամանակ իրանք կարևորեցին Զանգեզուրի միջանցքը փաստորեն Փաշինյանի խնդրանքը Ալիևը չի հարգել եւ մնացած երկրներն էլ չեն հարգել, եւ խոսքը գնացել է Բաքու Թբիլիսի Կարսի մասին։ Կարս Գյումրի ճանապարհի մասին խոսք չկա։ Մյուս խնդիրը էլի եմ ասում, Իջևանից դեպի Ղազախ ճանապարհը։ Դա քեզ ավելի կարճ կհասցնի, մինչև կարճ ճանապարհով կհասցնի Թբիլիսի, դա քեզ ավելի կարճ ճանապարհով կհասցնի դեպի արևելք, դեպի Կասպից ծով։ Եթե դա չկա, մենք չունենք որևէ ապաշրջափակման հույս, այսինքն մենք ունենք Ադրբեջանի կողմից պարտադրանք եւ տալիս ենք միջանցք ի դեմս անխոչընդոտ անցման։ Պարոն Խաչատրյան, Նիկոլ Փաշինյանը պարբերաբար իր էջում սոցիալական ցանցում ասում է, բանավեճի է հրավիրում նախկին նախագահներին եւ հիմա էլ այսօր ասում է Ղարաբաղի հարցում, եթե այդքան հոյակապ լուծում ունեին, ինչու չեն, այսպես ասած, լուծել այդ հարցը, կամ անգործություն է դա, կամ էլ այդ հոյակապ պլանը չեն ունեցել։ Առաջին, կարծում եմ երեք նախագահները հստակ իրենց դիրքորոշումը ներկայացրել են։ Մի մասի համար դա կարող է ընդունելի լինի, մի մասի համար դա կարող է ընդունելի չլինի, բայց պետք է ընդունենք իրենց դիրքորոշումը ի գիտություն։ Երկրորդ, Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ իր մի կողմից ասում էր զրոյական կետից եմ սկսել, այսինքն ինչ ա եղել նախկինում, ոչ մի կապ չունի։ Բայց հիմա ասում է, այն պահին, որ ես ստանձնել եմ վարչապետությունը, Ղարաբաղը չուներ որպես անկախ պետություն դառնալու որևէ տեսական եւ գործնական հնարավորություն։ Հիմա ներկայացնում ենք փաստաթղթեր, որ չէ, դա կեղծիք է, սուտ է, նույնիսկ այն թուղթը, որը ինքն է հրապարակել, իրեն հերքում է, ես խոսում եմ Կապանում 19 թվականի հունվարին հրապարակած փաստաթղթի մասին, որ դու կեղծում ես իրականությունը։ Եւ երկրորդը, ինքը ասում է, դե եթե լավն էր անեիք, նախ թիվ 1, նախ ընդունի, որ ավելի լավն էր, քան թե ինչ այն, որ դու բանակցել ես։ Սկզբից դա ընդունի։ Երկրորդը, միգուցե անեին, եթե դու չգայիր։ Միգուցե անեին, եթե դու դեռ ընդդիմություն եղած ժամանակ չասեիր ինչ փոխզիջում, գնանք էլի երկու շրջան գրավենք, գնանք էլի մի հատ քաղաք գրավենք։ Թող մի հատ անդրադառնա իր վարքագծին։ Եւ հավանաբար չորրորդը, պատկերացրեք, կա մարդու անալոգիայի վրա խոսենք։ Լավ մարդ է, որ ունի առողջական խնդիրներ։ Օրինակ, առողջության վերակենում ծունկը ցավում է։ Եվ բժիշկները փորձում են իրան լուծել։ Լավ է, վատ է, այդ մարդը քայլում է։ Հա, մի քիչ նեղում է, որովհետև կարգավիճակը վերջի որոշված չէր։ Բայց հա, եղանակը խոնավ է, քայլում էր մարդն։ Հիմա ինքը գալիս է, ասենց մնացած բոլոր բժիշկներին քշում գցում է այն կողմ, ասում է՝ տվեք ես հեսա կբուժեմ, եւ Նեսոյի Քարաբաղնիս է անում։ Այդ Նիկոլ Փաշինյանին ես առաջարկում եմ Նեսոյի Քարաբաղնիս հեքիաթը կարդալ։ Ինքը բժիշկներին գցեց այն կողմ, ասեց՝ ես հիմա իրան կբուժեմ, տվեց մարդուն սպանեց, նու, այս դեպքում Արցախի հակամարտությունը բերեց շատ դժվար իրավիճակի, ասում է՝ դե տենց էր, տենց էր, դուք լուծեիք։ Է, չգայիր։ Չընտրեիք, չգար, պարոն Խաչատրյան։ Ես եմ ընտրել։ Դուք չէ, բայց Դաշնակցությունը Ո՞ւմ ա ընտրել։ Նիկոլ Փաշինյանին 2018 թվականին պաշտոններ եք վերցրել։ Ուրեմն 2018 թվականին ինքը որ եկավ, ինքը եկավ լրիվ այլ խոստումներով։ Լավ, ինքը ընտրվեց, հաջորդ օրը գնաց Արցախ, այնտեղ ելույթ ունեցավ, անվտանգության խորհրդի համատեղ նիստ արեցին, ինքը այնտեղ այլ մոտեցումներ էր ցուցաբերում, այլ խնդիր է, որ արդեն 2018-ի աշնան վերջերից կամ Դուշանբեից իր դիրքորոշումը լրիվ փոխվեց, կամ հրապարակավ ինքը ինչ էր անում, ասում այլ բան է, տակից ինչ էր խոսում, այլ բան է։ Պարոն Խաչատրյան, Եվ ԵԱՏՄ-ի հետ կապված ԱՊՀ գագաթնաժողովում այս Պուտին-Փաշինյան այս երկխոսությունը տպավորությունն էր, որ Փաշինյանը փորձում է այսպես ԵԱՏՄ-ի նշանակությունը թերագնահատել, ճիշտ եմ հասկանում։ Դա անցյալ տարվա 4 միլիարդի մասին է խոսքը։ Հա, որ այդպես այդ հակասությունն էր եղել, էլի, այդ Ժորդ, ես ձեզ ասեմ, ես այդ թղթերը հանել էի, դա 2024 արտահանում դեպի Ռուսաստան 3 միլիարդ 180 միլիոն 460 հազար դոլար, ներմուծում 9 միլիարդ 453 միլիոն 588 հազար, այսինքն արտաքին ապրանքաշրջանառությունը կազմում է 3, 3, 6, 12 միլիոն 633 հազար դոլար արտաքին ապրանքաշրջանառություն։ Միլիարդ, այո, միլիարդ, 13, 12 միլիարդից ավել, 12.5-ից էլ ավել։ Հիմա 9 միլիարդ որտեղից ասես, չգիտեմ։ Սա ես վերցրել եմ պետական եկամուտների կոմիտեի արտաքին ապրանքաշրջանառության մասին տեղեկություններից։ Այս տարի առաջի կեսի տվյալներով մոտ 50%-ով պակասել է ընդհանուր առմամբ մեր ներմուծումները, ներողություն, արտահանումները, մոտ 35%-ով պակասել են մեր արտահանումները։ Հիմա եթե սա պրոյեկտենք համամասնությամբ, 4 միլիարդից ավել կլինի վստահաբար։ Եթե պրոյեկտենք համամասնությունը։ Դե Պապոյան ասում է, որ ոսկին էր, դա մեր Օ, հիմա ոսկին է գանք։ Ազդեցություն չուներ, բայց ես հիշում եմ, որ անգամ Բաբկեն Թունյանը Աժամբյոնից գրեթե այսպես խոսում էին, որ բան են, այդքան ոսկի են արտադրել Հայաստանում։ Այդ ժամանակ գլուխ էին գովում, հիմա, չգիտեմ, քաղաքական պատճառներով է փորձում են ԵԱՏՄ-ի նշանակությունը թերագնահատել։ Բայց այսօր լավ հարցեր են։ Ուրեմն ես ինքս Նիկոլ Փաշինյանին ասել եմ, որ դուք 22 թվականին խոսում եք Հայաստանի, ուրեմն, էպոխալ տնտեսական աճի մասին, դա ձեր հետ որևէ կապ չունի։ Սա Ռուսաստանի դեմ կիրառված պատժամիջոցների հետևանքն է։ Ինքն ասում է, այդ մարդիկ եկել են Հայաստան, որովհետև Հայաստանը ժողովրդավարական երկիր է, որտեղ չկա կոռուպցիա։ Հիմա եթե կիրառենք Նիկոլ Փաշինյանի տրամաբանությունը, մարդիկ, բիզնեսը փողը երկրից գնում են, որովհետև Հայաստանը ժողովրդավարական պետություն չէ և կա կոռուպցիա։ Դա Նիկոլ Փաշինյանին։ Մյուս խնդիրը՝ ոսկու հարցը։ Հա, ասում են, ճիշտ է, եղել է, դե ասում եմ, ես ինքս ասել եմ, դե հիմա գնանք ցույց տվեք, այդ որ գործարանն է, այդքան ոսկերչական արտադրանք արտադրել։ 23 թվականին իրանք նշել էին, թե ոսկերչական արտադրանքը, ոչ թե ոսկին, ոսկերչական արտադրանքը, ականջող, մատանի եւ այլն, 26 անգամ ավելացել է։ Ժողովուրդ, դա սուտ է եղել։ Ասում ենք, այդ ստերով եք դուք տնտեսական աճ ցույց տալի։ Այսօր ասում են, հա, դա իրականություն չէ, բայց մոռանում են խոստովանել, որ խաբում էին ժողովրդին։ Մյուսը ասում են, դե լավ է, որ այս վերարտահանումները չկան, մեր տեղական արտադրությունն, արտահանումները, տեղական արտադրության արտահանումները մեծացել են շուրջ 10%-ով։ Գիտեք ինչի հաշվին։ Լսում եմ նա։ Ուրեմն ծխախոտի եւ սննդի վերամշակված սննդամթերքի։ Այսինքն խոսում էին բարձր տեխնոլոգիական արդյունաբերություն, կանաչ տնտեսություն, չգիտեմ, Նյու Վասյուկի եւ այլն, բայց հույսը մնացել է էլի ծխախոտի եւ տոմատի վրա։ Պարոն Սիրով։ Պարոն Խաչատրյան, ընդդիմադիր Կներեք, բայց քաղաքական հարց։ Հա, քաղաքական խնդիր, ակնհայտ է։ Փորձում են այսպես Այո, ակնհայտ է, դա ուղերձ էր ներսը, որտեղ մարդիկ ինչ են ասում, ասում են, գիտես, եթե դու ԱՊԻ, ներողություն, ԵԱՏՄ-ի հետ քո կապերը խզես, տնտեսությունը լուրջ պրոբլեմների առաջ է կանգնելու։ Եվ ռուսական կողմի փաստարկը դա է, որ տես ինչքանով է քո տնտեսությունը շնչում միայն այն պատճառով, որ դու ԵԱՏՄ-ի անդամ ես։ Եվ ես այդտեղ կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը ուղղակի փորձում էր նվազեցնել ԵԱՏՄ-ից մեր ստացած, ուրեմն կամ լավ ԵԱՏՄ-ից մեր կախվածության աստիճանը, ԵԱՏՄ-ից ստացած մեր օգուտները։ Սա է խնդիրը։ Բայց 4 միլիարդ, ես չեմ իսկ ալտերնատիվ շուկաները ո՞րն են։ Մենք ալտերնատիվ ինչ ենք արտադրել այդքան շատ, որ կարողանանք ավելի շատ տանենք եւ Ռուսաստանից կախվածությունն այդքան փոքրանա։ Դա համար ես ուղղակի նույն տոկոսադրույքները կիրառեցի արտահանման եւ ներմուծման, ու կարծում եմ, որ 4 միլիարդ չի կարող լինել։ Պարոն Խաչատրյան, ընդդիմադիր տարբեր ուժեր հայտարարում են վարչապետի թեկնածու առաջադրելու, ունենալու մասին։ Ընդդիմադիր դաշտը արդյոք այսպիսով չի բաժանվում եւ հնարավոր կլինի ըստ ձեզ ընտրություններից հետո համախմբվել։ Նախ, ընդդիմադիր քաղաքական ուժեր, խմբեր, խմբակներ շատ են։ Նիկոլ Փաշինյանին չսիրողները շատ են։ Մյուսը, ես ընդդիմադիր ուժերին, որոնք փոքր են, կցանկանամ հիշեցնել 21 թվականի ընտրությունները, երբ մասնակցելով ընտրություններին, այն ուժերը, ովքեր հնարավորություն չունեին կամ հավանականությունը զրոյից շատ չէր տարբերվում, իրանք մասնակցեցին եւ արդյունքում մենք ինչ ունեցանք։ Նիկոլ Փաշինյանը, ով ստացել էր ձայների 53-ու 8 թե 9%, 54-ից քիչ, այսօր խորհրդարանում ունի 70%-ից ավելի մեծ ներկայացվածություն։ Ես ուղղակի քաղաքական ուժերին, ովքեր ցանկանալու են մասնակցել ընտրություններին, ովքեր իրական ընդդիմություն են, այլ ոչ թե հրապարակից սնվող ընդդիմություն են, այդ վիճակագրությունը հիշել։ Պարոն Խաչատրյան, ներողություն էլի, Ժորժ ջան, ես սպասեցի, դուք ձեր ոլորտային հարցերը տվեցիք, հիմա ես եմ տալիս։ Պարոն Խաչատրյան, դուք արդյոք այս կոչով ակնարկում էիք, ուղղում էիք Սամվել Կարապետյանին, Արման Թաթոյանին, որ ի գիտություն ընդունեն, թե 21-ին ինչ ա եղել։ Ես կարծում եմ, գոնե Սամվել Կարապետյանը շատ ավելի մեծ ընտրազանգված ունի, քան թե փոքր կուսակցությունները, որոնք ստացել են օրինակ 12000 քվե։ Սամվել Կարապետյանին դա վստահաբար չի վերաբերվում, սոցիալական հարցումները ցույց են տալիս, որ ինքը բավականին մեծ ընտրազանգված ունի։ Արման Թաթոյանը պետք է ինքը որոշի ոնց է գնալու։ Հիմա ես չգիտեմ, ինքը հայտարարել է, թող ունենա, տեսնենք վերջը ինչ ա լինելու, բայց ամեն դեպքում ես բոլորին եմ դա հիշեցնում։ Եվ Կարապետյանների մերժումը ինչպես ընդունեց Հայաստան դաշինքը։ Նարեկ Կարապետյանը ի պատասխան Ռոբերտ Քոչարյանի նշեց, որ չկա Քոչարյանը այն ցանկում, որոնց հետ իրենք կմիավորվեն։ Չկա, չկա, ընդունեց ի գիտություն։ Ինչու, սա ինչ է, սրանից ինչ հետևություններ։ Բայց դուք ուզում եք, որ ես մեկնաբանեմ Նարեկ Կարապետյանի խոսքերը, Նարեկ Կարապետյանը կարծում եմ մամուլի առաջ բաց է եւ բոլոր հարցերին Չէ, բայց ձեզ էր ուղղված, ձեր ուժին էր Լավ, հասկացա, չի ուզում առանձին կանեն, մենք էլ առանձին կանենք, մենք էլ Մի րոպե էլի, Ռուսլան ջան։ Մենք, նայեք, ես Նարեկ Կարապետյանի խոսքերը կարող մեկնաբանելու իրավունքը Նարեկ Կարապետյանինն է կամ իր նշանակած մարդունն է։ Մենք այսօրվա դրությամբ Հայաստան դաշինքը դա ընդունել է ի գիտություն։ Okay։ Հետևություններ արել եք, ինչու Կարապետյանները չեն ուզում Իսկ Հայաստան ինչի պետք է դաշինքի ուզեին։ Պարոն Խաչատրյան, Իրանք առանձին քաղաքական ուժի հայտ են ներկայացնում։ Չէ, պարզապես ներողություն, Ռոբերտ Քոչարյանը նշում էր, որ կանցնեն երեքով Քոչարյանը, Փաշինյանը, Նախընտրականի մասին է խոսքը գնում։ Այո, այո, դա ընդունեցի, բայց ետընտրական զարգացումները ես կարծում եմ, որ կկրկնվի Գյումրիի սցենարը, որովհետև Փաշինյանին չսիրողներն ավելի շատ են, քան սիրողները։ Առանձին կներկանաք, հետո ժողովրդին սկզբից կասեք, ինչպես Գյումրիում էր, չէ, մենք չենք միավորվելու եւ վերջին պահին ժողովրդին Ոչ, անակնկալ Գյումրիի ընտրություններին, ախր դու ինքդ ես Գյումրիից գալի ինձ ես ասում, Այո, այնտեղ ես շատ լավ գիտեմ, գոնե ինչ մի էին գոնե ասում ուժերից, Արտուր Գրիգորյանին, գոնե ուժերից մեկը ասել էր, եթե ես պատրաստ եմ իմ ձայները տալ նրան, ընդդիմադիրներից, ով ամենաշատ ձայնը հավաքի, եւ դրա մասին նաև նախագահ Քոչարյանը խոսեց իր վերջի Եվ ասելիքում։ Պարոն Խաչատրյան, Դաշնակցությունը որոշում ունի Քոչարյանի հետ շարունակելու է, թե ոչ։ Ես կարծում եմ, այդ հարցը պետք է դնեմ իմ Facebook-յան էջին, այն pinned message-ի նման։ Դաշնակցությունը ընտրություններին մասնակցելու հարցը, մասնակցելու ձևաչափը որոշել է ՀՅԴ Հայաստանի Գերագույն ժողովում։ Մինչև Գերագույն ժողովի հրավիրումը եւ որոշում կայացնելը որևէ մեկը ոչ թե չի կարող, որովհետեւ արգելված է, որևէ մեկը չի կարող կանխատեսել, թե ինչա Այսինքն լինելու։ դեռևս պետք է քննարկվի այդ հարցը։ Անկասկած։ Նույնը եղավ 21 թվականին։ Հաստատ որոշում չկա դեռևս։ Ասեք, որոշումը պիտի կուսակցությունը կայացնի, չէ՞։ Դե կուսակցության որոշումը կայացվում է ժողովի ժամանակ։ Պարոն Խաչատրյան, Մոլդովայի օրինակը, որտեղ Ռոբերտ Քոչարյանն էլ ակնարկեց իր հարցազրույցում, որ այսպես կարող են փորձել, իհարկե դրսի ընտրողների մասով խնդիր կա, բայց երբ Փաշինյանը այստեղ խորհրդանի ամբիոնից կուսակցություններ փակելու մասին է ակնարկում եւ այլն, այս սցենարը որքանով եք իրատեսական համարում, Հայաստանում կարող է դա կիրառվել եւ ինչ պետք է անի ընդդիմությունը։ Պատահական չէր, չէ՞, Նարեկ Բաբայանի հարցը։ Պատահական չէր, այսինքն սանով ինքը Նիկոլ Փաշինյանին քաղաքական հայտարարություն անելու հնարավորություն տվեց։ Եվ քաղաքական հայտարարությունը այն էր, որ այս իշխանությունները չեն խորշելու որոշ կուսակցությունների թույլ չտալ մասնակցել ընտրությունների։ Օրինակ 1995 թվականի հուլիսի 8-ին Դաշնակցությանը թույլ չէր տրվել մասնակցել եւ նաև ՍԻՄ Դաշնակցություն բլոկ է ձևավորվել, իրանց թույլ չտրվեց, մեզ եւ ՍԻՄ-ի։ Իսկ Դաշնակցության հարցում ես կարծում եմ իրանք հիմա դոսիե են հավաքում, որպեսզի Դաշնակցության գործունեությունը կասեցնեն։ Որովհետև խոսակցություններ կա, որ օրինակ մեր ձևով է, եթե դառնա քաղաքական, պարզապես չդրանք։ Ես Դաշնակցության մասին եմ ասում, իր եւ իր կուսակիցների հայտարարությունները հստակ է, որ իրանք այդ հարցում առնվազն ջանքեր թափում են, որ կարող է չգրանցեն, չեմ բացառում նաև դա։